Թողակաթի եթերում մշակութային ազդագրի ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Այսօր կշրջենք մի քանի ցուցասրահներով, ներկա կլինենք նոր գրքի շնորհանդեսի, ինչպես նաև կխոսենք արտերկրում հայ արվեստի հանրահռչակման ուղված մի կարևոր ձեռնարկի մասին։ Այս թողարկման մեջտեղ գտած թեմաների մասին, սակայն նախ համառոտ։ Հետանկախության շրջանում առաջին անգամ գերմանական պետական թանգարանում կազմակերպվել է ժամանակակից արվեստի ցուցահանդես։ Հալե քաղաքի Մորեցբուրգի թանգարանում բացվել է Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» ցուցահանդեսը։ Իր ստեղծագործությունները Վարդան Ֆերեշեթյանը ներքին իրականության փոխակերպումներ է համարում, որոնց կարելի է լեզվական պատկեր տալ, բայց վերապատմել ոչ։ Լույս է տեսել արձակագրի «Գրահավաք» ժողովածուն։ 5 կանայք, 5 գույն, 5 զգացողություն, Պոպարտի 5 գույնը, Ոսկեդար պատկերասրահում կանաստորին նվիրված ցուցահանդես է բացվել, որտեղ տոնական միջավայր ստեղծողը նույնպես կանայք են։ Եվս մեկ նվեր կանանց, կանանային տոների արդիվ։ Հոգեվիճակ, այսպես է վերնագրել իր ցուցահանդեսը նկարիչ Շահեն Ասլանյանը՝ տարբեր ու բազմազան թեմաներով, գունային համադրումներով և լուսաստվերային շեշտադրումներով։ Նախորդ տարի լրացավ Մինաս Ավետիսյանի 85-ամյակը։ Վարպետի Հոբելյանն արտերկրում նշանավորելու ցանկությամբ Մշակույթների երկխոսություն հիմնադրամը մի քանի ամիս առաջ Գերմանիայի Սաքսոնիա Անհալտ երկրամասի մշակույթի նախարարին նամակ ուղարկեց, առաջարկելով այնտեղ Մինաս և Նարեկ Ավետիսյաների ցուցահանդեսը կազմակերպել։ Դրական պատասխանը ցուցացավ, և ահա այս տարի փետրվարի 20-ին Հալե քաղաքի Մորեցբուրգի ժամանակակից արվեստի թանգարանում բացվեց Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» ցուցահանդեսը։ Մինաս Ավետիսյանի դիմանկարն է, որդին Նարեկ Ավետիսյանն այն 4 տարեկանում է նկարել։ Վրձնահարվածների գաղտնիքները հորից դեռ մանկուց է սովորել։ Ձևամտածողությամբ տարբեր ենք, մեզ միավորողը գունամտածողությունն է, ասում է Նարեկը։ Ինքը մի արտահայտություն ուներ գույնի վերաբերյալ, ասում էր գույնը մարդու արյան մեջ է, եթե դա ներսից չի բխում, երբեք արդյունքի չես հասնի։ Եվ երբ ես աշխատում եմ, միշտ համոզվում եմ, որ նա ճիշտ էր։ Ամրոց հիշեցնող այս շենքում Մորեցբուրգի ժամանակակից արվեստի թանգարանն է։ Այս պատերից ներս առաջին անգամ հայ ժամանակակից արվեստ է ցուցադրվում։ Երկխոսում են հայր ու որդի, Մինաս և Նարեկ Ավետիսյանները, այս ձևաչափով ի դեպ առաջին անգամ։ Հայրիկի հետ առաջին անգամ ցուցադրվեցի։ Տանը արվեստանոցում բնականաբար առիթ միշտ եղել է համադրելու, տեսնելու, բայց երբ տեսնում ես մի ցուցասրահում, այն էլ այդպիսի թանգարանի, այդպիսի միջավայրում, լուրջ արվեստաբանական վերլուծությունից հետո բոլորովին այլ է ընկալում և հաստականում է շատ բան, խնդիրները պարզ են դառնում։ Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» ցուցահանդեսում Մինասի տարբեր շրջանների 19 աշխատանք է ներկայացված, այդ թվում թատերական ձևավորումների էսքիզներ։ Կա վերջին շրջանի քիչ ցուցադրված մի քանի գործ, նաև առհասարակ չցուցադրված աշխատանքներ։ Հայրիկի աշխատանքների հետ Նարեկ Ավետիսյանն իր ինտերֆրակտալ շարքն է համադրել։ Սա թվանշային արվեստի և գեղանկարչության սինթեզ է, հիմնված նոր երկրաչափական ուղղության վրա։ Ինձ համար որպես զավակի շատ հետաքրքիր փորձություն էր, եկ հենց բացման օրը միանգամից Մինաս Ավետիսյանը արժանացավ նույն վերաբերմունքին, ինչ հայ ժողովրդն է դրսևորում, այսինքն այդ սերը, հարգանքը, վստահությունը, որ դա ճշմարիտ մեծ արվեստ է։ Եվ մենք նայում էինք կողքից, մարդը առաջին անգամ մոտենում է Մինասի ինքնանկարին, կասեի տակնու վրա է լինում նրա հոգեկան աշխարհը, նա սկսում է մոտիկից նայել, ուսումնասիրել, կտավից կտավ է գնում, համեմատում։ Այդ թանգարանը հայտնի է իր հավաքածուով, գերմանական էքսպրեսիոնիզմի հավաքածուով, և կողքի դահլիճում ցուցադրվում էին հեղինակավոր գերմանացի էքսպրեսիոնիստների աշխատանքները, և երբ այդ դահլիճներից մուտք էր գործում արդեն Մինաս Ավետիսյան և Նարեկ Ավետիսյան դահլիճը, էլ ավելի պարզ էր դառնում, որ մենք որևէ բանով իրենց չենք զիջում, այլ հարց է, որ հայ ժամանակակից արվեստը ճանաչված չէ դրսում։ Հետանկախության շրջանում առաջին անգամ է, որ գերմանական պետական թանգարանում նպատակաուղված կազմակերպվում է ժամանակակից արվեստի ցուցահանդես։
Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը հոգացել է Մինաս Ավետիսյանի գործերի տեղափոխության և ապահովագրության ծախսերը։ Ցուցահանդեսի կազմակերպիչ մշակույթների երկխոսություն հիմնադրամի ջանքերով եռալեզու ծավալուն պատկերագիրք է ստեղծվել, որտեղ նաև երկու արվեստաբանական հոդված կա։ Հեղինակները գերմանացի անվանի արվեստաբաններ են։ Հալե քաղաքի Մորեցբուրգի ժամանակակից արվեստի թանգարանում Մինաս և Նարեկ Ավետիսյան «Մոդեռնը և ավանգարդը Հայաստանում» ցուցահանդեսը կշարունակվի մինչև մայիսի 4-ը։ Կազմակերպիչներն արդեն այն այլ քաղաքներ տեղափոխելու առաջարկներ են ստացել, բայց մեծ ցանկություն և հույս ունեն այս ցուցահանդեսը նաև Հայաստանում ներկայացնել։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։Համազգային Հայկրթական և Մշակութային Միությունը հերթական անակնկալն է մատուցում։ Ընթերցողի սեղանին է դրվել Վարդան Ֆերեշեցյանի գրքահավաքը ժողովածուն։ Գրքում ներառված են արձակագրի «Ոստան Վիպակը», «Պարականոն Շարքը», «Հին ու Նոր Պատմվածքներն» ու «Էսսեները»։ Շնորհանդեսը նախորդ շաբաթ Բյուրոկրատ գրախանութում էր։ Բյուրոկրատ գրախանութը լի է ընթերցողներով։ Ֆերեշեցյանի այս գրքին երկար են սպասել։ Նա սակավախոս հեղինակներից է համարվում, որի գրքին հատուկ է մտածումի խորությունը, սեղմ ու բյուրեղացված լեզուն։ Բացառիկ խիտ գրող է և բացառիկ աշխարհատեսություն ունի։ Բացառիկ աշխարհատեսություն, որը մեզ ընթերցողներիս, մեր ժամանակակիցներին թույլ է տալիս, թե բոլոր ժամանակների արձագանքը լսել և նաև հոգևորի երանությամբ ապրել։ Վարդան Ֆերեշեցյանը տարիներ շարունակ հանդես է եկել Մամուլում, որպես մշակութային էջերի հեղինակ կամ խմբագիր։ Երկար տարիներ ռադիոկոմիտեում վարել է ձայն մեծած հաղորդաշարը։ Արդեն 6 տարի է թերթերից մեկում ներկայացնում է գրական շաբաթ մշակութային էջը։ Գրահավաքը նրա երկրորդ ժողովածուն է, որտեղ ամփոփված են նաև նախորդ ակնորականչ գրքում զետեղված գործերը։ Ինքը հեղինակը դժվարանում է խոսել իր ստեղծագործությունների մասին։ Ասում է, դրանք ներքին իրականության փոխակերպումներ են, որոնց կարելի է լեզվական պատկեր տալ, բայց վերապատմել ոչ։ Շատ դեպքերում գերակշռում է մասինը, այսինքն գերակշռում է մակերեսային մոտեցումը, իսկ այդ աներևույթ անպատմելի բաները մի տեսակ լուսանցքից դուրս են մնում։ Դրա համար էլ ասենք շատ հեղինակներ մնում են հայտնի անհայտ, ասենք նույն Ինտրան, նույն Կոստանզարյանը, որ վերջերս ամենահայտնի անհայտներից մեկն է, որտեղ ավելի շատ խոսում ենք անկարդում, նույն Հակոբ Պոշականը էլի շատ-շատեր է։ Ամեն մի կորցրած բան հիշում ես որպես բանաստեղծություն, գրում է Վարդան Ֆերեշեցյանը, ըստ էության իր գրչով հիշեցնելով մեզ կորցրածն ու գեղարվեստական շունչ տալով մեր երազանքին։ Այսպիսի տողերով հարուստ գրահավաքը ժողովածուն արդեն կարելի է գտնել գրախանութներում։ Նշան Աբասյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Պոպարտի 5 գույնը խորագրով ցուցահանդես է բացվել Ոսկե դար պատկերասրահում։ 5 երիտասարդ կանայք պոպարտ ոճում ներկայացրել են իրենց գործերը։ Կանանց տոնի մարտի 8-ի առիթով ցուցադրել են գեղանկար, քանդակ, ֆոտո արտ ինստալացիաներ։ Այս ամենը վարգույներով ու համարձակ լուծումներով։ Շամպայն, շնորհավորանքներ, բարեմաղթանքներ, ողջագուրանքներ։ Տոնը կանանցն է։ Ոսկե դար պատկերասրահում տոնական միջավայր ստեղծողները հենց կանայք են։ Կանանց մտքի թռիչքն այստեղ անսպասելի ստեղծագործական լուծումներ ունի։ Պոպ արտ ոճի հիմքում փորձարարությունը համարձակ անսպասելի լուծումներն են։ Մանան Թորոսյանն այս գործի տիեզերական պրոցեսի անուն է տվել՝ «Քվազար»։ Սա էլ մագնիտարն է։ Քանդակագործն ասում է, որ մինիմալիստական ոճի ընդհանրացված տիեզերական ոչ կոնկրետ ֆորմաներ են, տարբեր նյութերի փոխհարաբերություններ, որոնք գոյություն ունեն մեր շրջապատում և տիեզերքում։ Տիեզերքում նյութերը հարաբերվելով վերահաստատում են իրենց գոյությունը։ Նույն պրոցեսն է փորձում ստանալ։ Այս մտքերով ստեղծագործող երիտասարդ կնոջ համար կարևոր է, որ հասարակության մեջ անհատն ընդունելի լինի անկախ տեսակից։ Այստեղ ներկայացված կանայք ոչ միայն ստեղծագործում են, այլև հասարակական գործընթացների ակտիվ մասնակիցն են, արտահայտում են իրենց քաղաքացիական դիրքորոշումը։ Ինչ դեր ու գործառույթներ ունի կինը, թեման չշրջանցեցին ցուցահանդեսի կազմակերպիչները։
Մեր երկրում կնոջ դիրքը որպես հենց սոցիալական ակտիվ էակ նոր է կազմավորվում։ Նաև հաշվի առնելով մեր տրադիցիաները հայկական, որտեղ կինը ավելի օջախին է նվիրված, ավելի երեխաներին, եւ դա իհարկե հիասքանչ չէ եւ շատ կարեւոր է, պիտի տենց էլ լինի, բայց դրա հետ մեկտեղ մեր ժամանակակից նկարչուհիները, արվեստագետները, որոնք այսօր ստեղ ներկայացված են, ոչ միայն արվեստ են ներկայացնում, դուք նրանց շատերին կտեսնեք տարբեր քաղաքական ինչ-որ միջոցառումների ժամանակ, սոցիալական ակցիաների ժամանակ։ Հայկական հին զարդանախշերը ժամանակակից արվեստի մեջ նկարել ու ասեղնագործել է Արփա Հակոբյանը։ Նա Նորարար արվեստի փորձարարական կենտրոնում համադրող է, նաև ստեղծագործում է։ Արփան ակտիվ Արորիայի կողմնակից է։ Ինձ պետք է որ լինել ակտիվ, շարժումի մեջ անընդհատ ու չմնալ անմասն այն հասարակության մեջ, որ մարդը ապրում է։ Լինի դա քաղաքական, սոցիալական կամ դրանից զուտ ինչ-որ մի հատ դու քաղաքացի ես ու պիտի քեզանից ինչ-որ բան ներկայացնես։ Արվեստով կամ ինչ լեզվով որ դու խոսում ես ու ներկայանում ես։ Պոպարտի 5 գույնը ցուցադրության խորագիրն է, այսինքն 5 կանայք՝ Սոնա Աբգարյանը, Դիաննա Հակոբյանը, Մանան Թորոսյանը, Արփա Հակոբյանը եւ Աստղիկ Մելքոնյանը ներկայացնում են գեղանկար, ֆոտոարտ, ինստալացիա, քանդակ։ Աղջիկների գործերը ներկայացվեցին հայտնի նկարիչների կտավների կողքին։ Գործերից շատերը Ֆրանսիայից բերել է արվեստասեր Սարգիս Գրիգորյանը։ Այս հարկի ներքո գործում է Հայ Արթ Online կերպարվեստի եւ աճուրդի կենտրոնը։ Պատկերասրահի այցելուները հնարավորություն ունեն տեսնելու Ժանսեմի, Գարզուի, Լևոն Թութունջյանի, Արսեն Շաբանյանի, Էդգար Շահինի, Երվանդ Քոչարի, Սարգիս Դիրանյանի ու այլ նկարիչների գործեր։ Աննա Թամրազյան, Ռոբերտ Խարազյան, Մշակութային ազդագիր։ Մեկ այլ ցուցահանդես էլ նախորդ շաբաթ Հայաստանի նկարիչների միությունում է բացվել։ Ներկայացված են Շահեն Ասլանյանի ստեղծագործությունները։ Ցուցադրված է գեղանկարչի ֆիգուրատիվ և դեկորատիվ վերացականությունը։ Կազմակերպիչները Հայաստանի նկարիչների միությունը և Արտ Կովկաս Հայաստան ասոցիացիան են։ Իդեպ ներկայացված աշխատանքները հեղինակն առաջին անգամ է ցուցադրում։ Նկարիչ Շահեն Ասլանյանը ոչ միայն իր ներկապնակով էր որոշել շնորհավորել կանանց, այլև այսպես. Ծաղիկների նատյուրմորտների թեմային նկարիչը 2 տարի առաջ կրկին անդրադարձել էր անհատական ցուցահանդեսով, որն անցկացվել էր Ակադեմիա պատկերասրահում։ Այս անգամ նկարիչն իր հոգեվիճակն է արտահայտել և այդպես էլ վերնագրել ցուցահանդեսը՝ հոգեվիճակ։ Միայն 45 գործ արված վերջի մի քանի ամսում, ձմեռվա այդ ծանր իրավիճակը բերեց ինձ այսպիսի հոգեվիճակի պայծառ։ Ներկայացված աշխատանքներում զգացվում է նկարչի խեցեգործական անցյալը։ Սկսել է խեցեգործությունից, ժամանակի հետ, չկամենալով պարփակվել գեղարվեստական այդ տարածքում, անցել է գեղանկարչության և, ինչպես ինքն է ասում, իր համար նոր, քնարական լեզվամտածողություն է հայտնաբերել։ Քանդակը միջոց է վերարտադրելու քո մտքերը, քո հույզերը, քար կլինի, կավ կլինի, թուղթ կլինի, թե ներգույն կլինի, համոզված եմ, որ կարևորը նյութը չէ, կարևորը ինչպես ես նյութը դու օգտագործում, միջոց է դա։ Իրա մոտ պայծառ բան կա, որը միշտ գրավում էր ինձ, ինքը որպես մարդ մաքուր մարդ է շատ, և դա երևում է իրա նկարչության մեջ, այսինքն կեղծիկ չկա ստեղ, երբ որ մենք զգում ենք ընդհանրապես, երբ որ բան ա լինում կեղծիկ, եթե մի փոքր կեղծիկ կա, արդեն զգում եմ։ Շահեն Ասլանյանի աշխատանքները գտնվում են Հայաստանի ժամանակակից արվեստի թանգարանում, ազգային պատկերասրահում, աշխարհի շատ երկրներում զարդարում են մասնավոր հավաքածուներ։ Նկարիչն այժմ ցեղասպանության 100-ամյա տարելիցի կապակցությամբ մեծածավալ կտավ է նկարում, դարձյալ վերացարկված ոճի։ Ժամանակի ընթացքում նկարիչը համոզվել է Արշիլ Գորկիի խոսքերի ճշմարտացության մեջ, որ աբստրակցիոնիզմը հաճախ ավելի իրատեսական է, քան հենց ռեալիզմը։ Համոզված է, որ աբստրակտ լեզուն կոգնի արտաքինից ներխուժել ներս, մարմնից հոգի, իրերի նյութական պատյանից աստվածային էություն։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Զանգակ հրատարակչությունը հայտնի է մանկական գրականության իր հարուստ ու հետաքրքիր շարքով։ Այսօր խոսելու ենք դրանցից մի քանիսի մասին, որոնք հատկապես առանձնանում են իրենց նկարազարդումներով և տպագրական մոտեցմամբ։
Նոր գրքերի մասին պատմող մեր մշտական շարքի այսօրվա էջում, բացի այս կանտրադառնանք նաև Անտարես հրատարակչության լույս ընծայած Լատվիայի ժամանակակից Արցակը ժողովածուին և Տեր Մինաս Քահանա Մարտիրոսյանի Սաղմոսարանին։ Զանգակ հրատարակչությունն առաջարկում է նորույթ մանկական գրականության բնագավառում։ Ներկայացնում են պլաստիլինը հերոսները խորագրով պատկերազարդ գրքերի կերպարները սկզբում կերտվել են բազմագույն պլաստիլինից, հետո լուսանկարվել ու զարդարել 3 գրքույկից բաղկացած շարքը։ 3 տարեկանից բարձր երեխաների համար նախատեսված գրքերից յուրաքանչյուրն ավարտվում է հեքիաթային հերոսներին ինքնուրույն պատրաստելու մանրամասն ու պատկերավոր հրահանգներով։ Ընտրված հեքիաթները դինամիկ զարգացում ունեն, ամեն էջում մատուցվում է նոր գործողություն, նոր հերոսի գունագեղ կերպար։ Տպագրական որակով տարբերվող հեքիաթը նաև զարգացնող խաղ կդառնա, խթանելով մանկական մտածողությունն ու երևակայությունը, վստահ են հրատարակիչները։ Պլաստիլինե նյութով հեքիաթներ ներկայացնելու գաղափարը գեղանկարիչ Լևոն Աբրահամյանինն էր։ Հենց նա է քանդակել Թումանյանի, Աղայանի հանրահայտ հեքիաթների և Աթաբեկ Խնկոյանի առակների հերոսներին։ Զանգակ հրատարակչությունը նույն սկզբունքով լույս է ընծայել Արտասահմանյան և հայ ժամանակակից հեքիաթների ժողովածուն։ Գրքերն առանցին-առանցին կամ փաթեթով կարելի է գնել Զանգակ գրատանը և Երևանի մյուս գրախանութներում։ Երեխան այսօր այդ 3D երաճա պատկերների մեջ ինքը փորձում է ավելի ժամանակակից ինչ-որ բաներ լուծումների հետևից գնալ, սա ևս մի տարբերակ է, որ փաստորեն ձեռքի աշխատանքի շնորհիվ երեխային գունեղ այդ շահիկան, ուրեմն արվեստը, հա, մոտեցնում ենք երեխային և կա քանդակագործություն, կա նկարչություն և այս ամեն ինչի հետ միասին երեխան, եթե ոգևորություն կունենա, նաև կծանոթանա մեր արժեքների հետ։ Լատվիական գրականության նմուշները հազվադեպ հյուրեր էին և խորհրդային և անկախ Հայաստանի գրախանութներում, եղածն էլ հաճախ թարգմանվում էր ոչ թե բնագրից, այլ ռուսերենից։ Անտարես հրատարակչության նոր ժողովածուն ներկայացնում է Լատվիայի ժամանակակից Արցակը։ 20-րդ դարի լատվիական մշակույթում քննական մտքի ամենավառ ներկայացուցիչ գունդը գա Ռեպշե, աղմկահարույց Դացե Ռուկշանե, հանրահայտ Ինգա Աբելե։ Ընդգրկված 10 հեղինակից 7-ը ճանաչված կինգրողներ են, գրաքննադատների համոզմամբ հենց կանայք են իշխում ժամանակակից լատվիական գրականության մեջ։ 10 հեղինակի 12 պատմվածք կարդացել, ընտրել ու բնագրից թարգմանել է Նաիրա Խաչատրյանը։ Հեղինակները ընտրվել են պարզագույն սկզբունքով, այդ պահի դրությամբ հանրապետությունում, այսինքն Լատվիայում, որ հեղինակներն են ավելի ընդունված, ճանաչված, գնահատված, ամենաշատ հրատարակվող, այդ թվում նաև, ինչպես երևի բոլոր սովետական միության նախկին հանրապետություններ, նաև Լատվիայում կա ռուսալեզու գրականություն։ Ընդգրկել եմ նաև մի հեղինակի որպես գրականության պատկերը տալու համար մի ռուսալեզու նաև արձակագրի։ Լատվիական ժամանակակից գրականության ժողովածուն այժմ կա հայ գիրք գրախանութների ցանցում և մայրաքաղաքի մյուս գրախանութներում։ Արևելահայերեն և գրապար բնագրերով կազմված Սաղմոսարանը Սուրբ գրային ավանդության համաձայն կոչվում է Դավթի Սաղմոսների գիրք։ Ընդգրկված է 151 Սաղմոս։ Քրիստոնեության տարածումից ի վեր Սաղմոսներն ասվում ու երգվում են տարբեր առիթներով։ Այս չափածո երբեմն էլ արձակ բանաստեղծությունները բացահայտում են մարդու ներաշխարը, սովորեցնում են ապրել Աստծուն ապավինելով, ուսուցանում, թե ինչպես և ինչ խոսքերով է պետք աղոթել կյանքի զանազան իրավիճակներում և փորձությունների ժամանակ։ Այլ խոսքով, Սաղմոսարանը վայելուչ և աստվածահաճո աղոթքների ձեռնարկ է, որ նախատեսված է և սկսնակների համար, որոնց մատուցվում է արևելահայերեն թարգմանությունը և գրապարով աղոթողների համար։ Սաղմոսները շատ սիրելի աղոթքներ են եղել մեր ժողովրդի զավակների համար, այն ժամանակին անգիր են իմացել ոչ միայն հոգևորականները, վանականների համար այն պարտադիր է եղել անգիր իմանալը, այլ նաև շատ աշխարականներ։ Եվ անընդհատ իրենց աշխատանքի ընթացքում, իրենց ծառայությունների ընթացքում մրմնջացել են կամ մտքի մեջ աղոթել են Սաղմոսներով։ Նոր Սաղմոսարանը կազմել են Սևանավանքի վանահայր Տեր Մինաս Քահանա Մարտիրոսյանը և Գրիգոր Դարփինյանը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Մայրաթորի 2 գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում և Երևանում, Ամիրյան 11 հասցեում, ինչպես նաև Սուրբ Սարգսի հարևանությամբ գործող Շողակաթ գրախանութում։ Հերմինե Հակոբյան, Ռոբերտ Խարազյան, Մշակութային ազդագիր։ Հաջորդիվ շաբաթվա հոբելյարներին ներկայացնող մեր մշտական էջն է։ Եթե ուզում եք իմանալ, թե մշակույթի մեծերից ովքեր են ծնվել այս օրերին, հետևեք մեր տեսանյութին։ 1837 թվականի մարտի 11-ին է ծնվել հայ օպերային արվեստի հիմնադիր, կոմպոզիտոր և դիրիժոր Տիգրան Չուխաջյանը։
Նրա ստեղծագործություններում համադրված են արևմտահայ քաղաքային երաժշտության և արևմտյան դասական երաժշտության ձևերը։ Հեղինակ է դաշնամուրային ստեղծագործությունների, կամերային և սիմֆոնիկ գործերի։ Գրել է նաև ստեղծագործություններ թատերական ներկայացումների համար։ Չուխաջյանը հեղինակել է հայկական ազգային դասական առաջին օպերան, Արշակ II-ը, ինչպես նաև Զեմիրե օպերա հեքիաթապատումը, Լեբլեբիջի Հորհոր աղա, Արիֆի Խարդախությունը օպերետները եւ այլ գործեր։ 1897 թվականի մարտի 13-ին է ծնվել հայ գրականության հանճարեղ դեմքերից մեկը՝ բանաստեղծ Եղիշե Չարենցը։ Բուրնու հակասական է եղել նրա ստեղծագործական ուղին։ Հախուռն բնավորությամբ, մշտապես կայավար ու անարդարությունը չհանդուրժող բանաստեղծը անընդհատ որոնումների մեջ էր՝ ազնվության, ամբիծ, սիրո, արդար հասարակարգի։ Նրա ողջ ստեղծագործությունն այդ որոնումների արտահայտությունն է՝ հզոր պոետական շնչով, լեզվական կատարյալ ձևի մեջ։ 1879 թվականի մարտի 14-ին է ծնվել մոլորակի խոշորագույն գիտնականներից մեկը՝ ֆիզիկայի տեսաբան Ալբերտ Էնշտեյնը։ Նրա բացահայտումներից ամենախոշորը հարաբերականության տեսությունն էր՝ ուսմունք տարածության, ժամանակի և տիեզերքի ձգողականության մասին։ Էնշտեյնն ապացուցում է, որ ի տարբերություն երկրի վրա գտնվող մարմինների, լույսի արագությունը միշտ հաստատուն է 300 000 կիլոմետր վայրկյանում։ Այս բացահայտումը բեկում է մտցնում օբյեկտիվ իրականության մասին մինչ այդ մարդկության ունեցած պատկերացումներում և վիթխարի նվաճումների հասցնում տիեզերագիտությունը։ 1935 թվականի մարտի 15-ին է ծնվել Կրկեսի մեծ դերասան Լեոնիդ Ենգիբարյանը։ Նրա ներկայացումներում մշտապես ներդաշնակ էին թախիցն ու ժպիտը, վշտալին ու ծիծաղելին։ Ենգիբարյանը հայտնի է նաև որպես արձակ բանաստեղծությունների վարպետ, և ամենևին էլ պատահական չէ նրա կրկեսային համարներում այնքան զգալի քնարականությունը, հայացքի ու շարժման պոետիկան։ Ավարտվեց այսօրվա թողարկումը։ Մշակութային նոր պատմություններով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Իսկ մինչ այդ ժողակատի եթերում կարող եք հետևել մշակութային իրադարձությունները ներկայացնող մեր առանձին ռեպորտաժներին, որոնք տեղ կգտնեն նաև մեր կայքում։ Կհանդիպենք։